Նոյեմբերի 21-ից 23-ը Իտալիայի մայրաքաղաքում անցկացվել է Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի 42-րդ գլխավոր համաժողովը, որին մասնակցել է նաև Հայաստանի ազգային Օլիմպիական Կոմիտեի պատվիրակությունը նախագահ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ։ Համաժողովի օրակարգային գլխավոր հարցը Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի նախագահի ընտրությունն է եղել։ Առաջադրված միակ թեկնածուն գործող նախագահ Իռլանդացի Պատրիկ Հիկեն վերընտրվել է միաձայն։ Մինչև ընտրությունները Պատրիկ Հիկեին հանդիպել եւ իրաջակցությունն է հայտնել Գագիկ Ծառուկյանը։ Ջերմընդունելության ընթացքում Պատրիկ Հիկեն գոհունակությամբ է հիշել 2006 թվականին Գագիկ Ծառուկյանի հրավերով Հայաստան կատարած իր այցելությունն ու ընդունել ՀԱՈՔ նախագահի հաջորդ տարի Հայաստանում կրկին հյուրընկալելու հրավերը։ Իտալիա կատարած այցի արդյունքներն այսօր արդեն ՀԱՈՔ նախագահն անձամբ է ամփոփում։ Մեր հանդիպումները շատ արդյունավետ էր գործնական, որը դա նկատել է ոչ թե միայն ասելով, այլ քանի որ ամեն ինչ բաց էր այդ բոլոր հանդիպումները ամբողջ աշխարհի, ասենք թե մարզաշխարհը այնտեղ էր, եւ ասենք թե լրատվական ծառայությունները, լրագրողները ամեն բան նկարահանում էին, դրա համար ասում են բաց էր։ Եվ բացի դա կար մի այլ կողմ, որ համապատասխան այնտեղ կար հանդիպումներ, գործնական հանդիպումներ, որտեղ հիմնական մեծ դերը կատարում էր անձը, անձի վստահությունը, հավատքը եւ խոսքը, որ այդ հանդիպումներով, բոլոր հանդիպումներն էլ ես շատ գոհ եմ, շատ գործնական, շատ արդյունավետ, շատ ջերմ, որ ասենք թե շատ դրական լուծումներ ունեցան եւ այնտեղ համաժողովներ, Եվրոպայի 42-րդ համաժողովներ, որը ընտրություն էր կատարում Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի իմ ընկերոջ, որը արդեն վաղուց Օլիմպիական Կոմիտեի նախագահը Պատրիկ Հիկեն, որը ընտրվեց, մենք շնորհավորեցինք իրեն եւ իր ցանկությունն էր աջակցելու մեր մարզաշխարհի, ասենք թե գործունեության զարգացման համար, դա միշտ էլ ինքը մասնակից է եղել։ Համապատասխան մենք նույնպես իրեն հրավիրեցինք Հայաստան, որ սեպտեմբերին ինքը լինելու է Հայաստան, եւ ասենք թե իր մասնակցությունը, իր աջակցությունը առաջարկել է ժամանակ գագաթեսնը եւ համապատասխան իր գործունեությունը ինքը կկատարի, ասենք թե իր լուման, իր ներդրումը մեր սպորտի զարգացման եւ օլիմպիական գաղափարների տարածման համար։ Համաժողովի աշխատանքներին եւ Եվրոպայի Օլիմպիական Կոմիտեի նախագահի ընտրությանը մասնակցելուն զուգահեռ Գագիկ Ծառուկյանը նաեւ բազմաթիվ փոխշահավետ հանդիպումներ է ունեցել Եվրոպական տարբեր պետությունների Օլիմպիական Կոմիտեների ղեկավարների հետ, որոնց ընթացքում երկկողմ համագործակցության 7 համաձայնագիր է ստորագրվել։ Բոլոր հանդիպումներն անցկացվել են ամենաբարձր մակարդակով ջերմ ու անմիջական մթնոլորտում։ Գագիկ Ծառուկյանը համոզված է, առաջին քայլերն ամուր հիմքերի վրա են դրված։ Մոտ առաջիկայում նոր ձեռքբերումները տեսանելի կլինեն թե մարզաշխարհի ներկայացուցիչներին և թե մարզասեր հանրությանը։ Պարոն Ծառուկյան, բացի համաժողովին մասնակցելուց, դուք նաև մի շարք երկկողմ հանդիպումներ եք ունեցել Եվրոպական տարբեր պետությունների Օլիմպիական Կոմիտեների ղեկավարների հետ, և եթե չեմ սխալվում, ստորագրվել է երկկողմ համագործակցության 7 համաձայնագիր։ Այս առումով ինչ ակնկալիքներ կարող է ունենալ Հայաստանի մարզական աշխարհը, մարզիկները, մարզիչները և ինչու ոչ նաև մարզասերները։ Ուրեմն ասեմ, այդ հարցին պատասխանեմ, ես հիմնականում միշտ ասել եմ, սպորտը դա ոչ միայն պայքար է սպորտային, այլ դա հիմնական դա պայքար է երկրների, պետությունների և ժողովրդի, որը ամեն պետություն ցանկանում է հաղթողի կարգավիճակում, այդ հաղթողը ինքը լինի և այդ հաղթանակը պարգևի իր երկրին, իր ժողովրդին։ Եվ իհարկե դա վերաբերում է փոքր պետությունների համար, որ փոքր պետությունները դրա կարիքը ավելի շատ ունեն, որ ավելի մեծ ճանաչում, ավելի հզորություն, հարգանք ձեռք բերելու համար։ Եվ դրա համար, քանի գնալով այդ պայքարը, այդ մրցակցությունը ավելի թեժ է դառնում, իսկ դրա համար ոչ թե նորից եմ ասում, մենք պետք է մեր ձեռները ծալած նստենք, կամ ճարտար խոսենք, կամ գեղեցիկ գրենք, այլ պետք է գործ անենք, չարչարվենք, զբաղվենք, պայման ստեղծենք, հնարավորություն տանք և համապատասխան ճիշտ մարդկանց դնենք, որ այդ ճիշտ մարդիկ էլ կարողանան կազմակերպել այդ ծրագրերը իրականացնել և համապատասխան մեր գործընկերներն էլ պատրաստ են աջակցելու լավ գործի համար, ինձ թվում է, որ բոլորն էլ պատրաստ են լավ գործին մասնակից լինելու։ Այո, եւ այնտեղ հանդիպել եմ տարբեր երկրների Օլիմպիական Կոմիտեի նախագաների հետ, որոնք կային, նորն են եղել, որոնք կային, մեր հին գործընկերներն են եղել, այո, այնտեղ ստորագրել ենք Լատվա, Լիտվա, Էստոնիա, Սլովակիա, Կիպրոս, Պոլշայի փոխհամաձայնագիր, որ ասենք թե մեր ցանկացած մարզաձև, երբ որ ցանկանա, կարող է համապատասխան Օլիմպիական Կոմիտեի քարտուղարի կողմից համապատասխան փաստաթուղթ ուղարկենք և նրանք գնան այնտեղ հավաքներ անցկացնեն, որ սպորտով ձևը կցանկանա։ Եվ նրանք էլ գիտեն, որ ցանկացած պահի, երբ որ ցանկանան, նույն քանակությամբ կարող են գալ մեզ մոտ, որը հաճախակի են գալիս, գալով ասենք թե փորձի փոխանակման, հավաքներ անցկացնելու համար, և բոլորն էլ կարոտ են համապատասխան այն մարզիկները, մարզիչները, ովքեր որ սովետական միության ժամանակահատվածում եղել են, ծանոթ են երկրին, կլիմային, ժողովրդին, ջերմությանը, որ բոլորն էլ ուզում են գնան, և մենք էլ պայմանենք ստեղծում, հնարավորություն ենք տալ, մենք մեր գործ ենք կատարում, մենք ավել բան չենք անում։
Միայն մենք պետք է կարողանանք ճիշտ ծրագրավորենք եւ այդ աշխատանքը իրականություն դարձնենք։ Իտալիա կատարած այս ընթացքում ՀԱՕԿ նախագահը հանդիպել է նաև ազգային օլիմպիական կոմիտեների ասոցիացիայի նախագահ Շեյխ Ահմադ Ալ-Ֆահադ Ալ-Սաբահի հետ։ Ջերմընթունելության ընթացքում Ալ-Սաբահը նշել է, որ շատ է լսել Գագիկ Ծառուկյանի մասին եւ տեղյակ է, որ նրա աջակցությամբ Հայաստանի մարզական ոլորտում բազմաթիվ հաջողություններ են գրանցվել։ Գագիկ Ծառուկյանը հանդիպում է ունեցել նաև միջազգային օլիմպիական կոմիտեի նորընտիր նախագահ Թոմաս Բախի հետ։ Յուրաքանչյուր ընդունելություն անցկացվել է փոխադարձ հարգանքի ու վստահության մթնոլորտում։ Շեշտում է Գագիկ Ծառուկյանը, հավելելով, որ այժմ եկել է ձեռք բերված պայմանավորվածությունները կյանքի կոչելու ժամանակը։ Ես հանդիպել եմ Թոմաս Բախի եւ Շեխի հետ, որը դրանք ասենք թե հիմնական այն մարդիկ են, որոնք ոչ թե միայն մարզաշխարհի առումով մեծ հեղինակության տեր են, այլ համաշխարհային տարբեր հարաբերություններում մեծ հարգանք են վայելում եւ մեծ ազդեցություն ունեն, որը մենք քննարկել ենք եւ Հայաստանի հետ կապված եւ սպորտային հետ կապված խնդիրներ, որոնք նրանք պատրաստական են համագործակցելու, աջակցելու եւ օգտակար լինելու, որը իրենք ասենք թե մեր օլիմպիական շենքը երբ որ բացվի եւ իհարկե այդ մեր մարզադպրոցներն էլ որ բացվեն, իրենք համաձայնություն են տվել, որ անպայման իրենք կգան, ցանկացել են աջակցություն, ես ասել եմ մենք դրա կարիքը չունենք, դա արդեն պատրաստվում է եւ իրենք իհարկե իրենց աջակցությունը, իրենց մասնակցությունը եւ երկրի համար եւ համապատասխան մարզաշխարհի համար պատրաստական են, որտեղ դա իրենց գործն է։ Եվ իհարկե կգան, դա կանեն, դա հիմնականում դա ես կառուցել եմ, նորից եմ ասում, իմ անձնական գումարներով, որը մարդը պետք է միշտ իրեն նեղություն տա, որ ոչ թե միայն մեծ-մեծ խոսի կամ ճարտար գեղեցիկ խոսի, այլ սայրը տեղից չշարժվի, այլ մարդը պետք է քայլ կատարի, ռիսկի դիմի, իրեն նեղություն տա, որ լավ բան կատարի իրեն երկրի համար, իրեն ժողովրդի համար, մարզաշխարհի համար։ Եթե մինչև դու քեզ նեղություն չտաս, երբեք ու երբեք դու չես կարող լավ բան անել։ Իսկ լավ գործը վեր է ամեն ինչից, որտեղ գործն է մնայուն, որ պետք է կատարես, որ դա եւ քո գործն է եւ քո ազգի հզորությունն է, եթե մարդիկ այսօր գալիս են, տեսնում են, այո, որ այնպիսի օլիմպիական կոմիտեի շենք, որը հարիր է այն երկրին, այն մարզաշխարհին, որը կա, եւ այսօր մեր ֆեդերացիաները հիմնականում կաբինետներ չունեն, դրա համար համապատասխան, ես ասենք թե մենք այսքան ասում ենք, անում ենք, ու համապատասխան պետք է ամեն ինչը մեկը մեկին համապատասխանի, դրա համար մենք կատարել ենք, անում ենք, հրավիրելու են, գալու են, տեսնելու են, իրենք էլ աջակցելու են, կազմակերպել, նորից եմ ասում, լավ գործին բոլորն էլ ցանկանում են եւ աջակցել եւ մասնակից դառնալ, այնպես որ կգան, կտեսնեն ու ամեն ինչն էլ իրականություն կդառնա, ես մնացած ճակերտները չեմ ուզում բացեմ, ամեն ինչ հերթականությամբ։ ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանին եւ համաժողովի մասնակիցներին Վատիկանում ընդունել է Հռոմի Պապ Ֆրանցիսկոս առաջինը, կաթոլիկների հոգևոր առաջնորդը ողջունել եւ օրհնել է ներկաներին։ ՀԱՕԿ նախագահն Իտալիայից մեկնել է նաեւ Բելարուսի Հանրապետություն։ Քաղաքամայր Միսկում Գագիկ Ծառուկյանին ընդունել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Մեծ զրույցում ՀԱՕԿ նախագահը տեղեկացնում է, որ Բելարուսի նախագահի հետ հանդիպմանը բազմաբնույթ հարցեր են քննարկվել։ Մենք հանդիպել ենք Ալեքսանդր Գրիգորիեչի, պարոն Լուկաշենկոյի հետ, Բելարուսիայի նախագահի հետ, որի հետ մենք նույնպես ունենք ուշագիր ստորագրած համագործակցություն, որպես ինքն էլ Բելարուսի Օլիմպիական կոմիտեի նախագահն է, իհարկե այդ արդեն փաստաթուղթը գործում է, բոլորն էլ գիտեն, որ ասենք թե գնալու համար, թե գալու համար այդ դռները բաց են, եւ մեր մյուս ասենք թե հիմնական թեման, որ մենք Բելարուսիայում կառուցելու ենք այ բելարուսական առևտրի կենտրոն, արդեն ամեն ինչը կարգավորած է, հիմա արդեն մենք հանձնարարել ենք նախագծերը, համապատասխան դա լինելու է Բելարուսիայի կենտրոնում, համապատասխանը ճարտարապետական գծագրերը, որը արդեն ընթացքի մեջ է, որ մենք պետք է կառուցենք եւ այնտեղ լինելու է Հայաստանի արտադրանքը առաջին հերթին, որը ինչ որ արտադրվում է, դա ինքնին այնտեղ է լինելու, ինչքան որ սպառում կունենա, որ այդքան մենք պետք է ավելացնենք, այդ խնդիրները կարգավորենք։ Իհարկե ինձ միշտ ասել են, որոնց արկենց տեխնիկական ճգնաժամի ժամանակ այդպես ծանր բանի տակ մտնելը, իսկ ես պատասխանել եմ, այո, հենց հիմա է ժամանակը, որ մարդիկ չուսաթափեն, որ մարդիկ տեսնեն քայլ է կատարում, այո, կարող են իրենց ապրանքը արտահանել, դնել, վաճառել, կարողանան աշխատատեղ ստեղծեն, աշխատացնեն, եթե մենք չանենք, ով է անելու, մեր տեղը ով է այդ խնդիրը լուծելու։ Մենք պետք է անենք մեր երկրի, մեր ժողովրդի համար։ Մենք պետք է լուծենք, մենք պետք է լուծենք եւ արտագաղթի ճանապարհը փակենք, եւ տնտեսության զարգացման համար, եւ Ղարաբաղի հարցերը մենք պետք է լուծենք։ Մենք չանենք, ոչ մեկը չի անելու։ Իսկ դրա համար ոչ թե միայն մենք պետք է խոսենք, այլ մենք պետք է գործ կատարենք։ Ռիսկի դիմենք, ծանրության տակ մտնենք, այո, պետք է մի քիչ կորցնենք, մի քիչ դժենք, որ լավ բան անենք։ Եթե միայն մեր մասին մտածենք, մենք ոչ մի լավ բան չենք կարող անել։ Իսկ դա պետք է բոլորն էլ իմանան։ Իրենց հնարավորության սահմանում։ Ես չեմ ասում բոլորը նույն գործը պետք է կատարեն,
Ամենակարևորը ամեն մարդ իր հնարավորության սահմանում պետք է աջակից լինի, մասնակից լինի, լավ բան է։ Վերջերս Բելարուսի նախագահը Հայաստանի և Մաքսային միության հարաբերությունների հետ կապված ոչ հայանպաստ մի հայտարարություն արեց, դա ձեր հարաբերությունների վրա չի ազդել։ Ուրեմն այդ հարցը անձամբ ես իրեն տվել եմ հանդիպման ժամանակ, և ինքը ինձ ասեց, որ ինքը հայ ժողովրդի բարեկամն է, և ինձ խնդրեց, որ ես ասեմ, այո, անձամբ ես ասեմ, որ ժողովուրդը լսեն, որ ինքը հայ ժողովրդի բարեկամն է, ինքը ամեն ինչ անելու է հայ ժողովրդի համար, և մոտակայում ինքը հարցազրույց է տալու, և անպայման դուք կլսեք, և հայ ժողովրդը կտեսնի, որ ինքը մեր բարեկամն է, հայ ժողովրդի բարեկամն է, ինքը հարգում է մեր պետությունը, սիրում է մեր ժողովրդին, և ամեն ինչով պատրաստական է, որ մեր ժողովուրդը ավելի լավ լինի, երկիրը հզոր լինի, ժողովրդին բարեկեցիք։ Վերջին օրերին արտերկրում անցկացված հանդիպումներից Գագիկ Ծառուկյանը գոհ է, դրանք բոլորն արդյունավետ էին ու կառուցողական, ստեղծված բոլոր նախադրյալները փոխշահավետ համագործակցության լայն հորիզոններ են խոստանում։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։